Նախկինում 100 000 քառակուսի կիլոմետր տարածք և 8 միլիոն բնակչություն ունեցող իսլամական պետություն ահաբեկչական խմբավորումն այսօր գրեթե ոչնչացված է։ Դրա միակ մնացորդը Բագուս քաղաքը գտնվում է ԱՄՆ-ի աջակցությունը վայելող Սիրիական դեմոկրատական ուժերի գրոհի տակ։ Նախագահ Թրամփը կիրակի օրը հայտարարեց, որ խալիֆայությունը տապալման եզրին է, սակայն փորձագետները նշում են, որ Դաեշի կողմնակիցները դեռ շատ են։ Նրանց մի մասը Մոսուլում և Ռաքայում են, և հարմար պահին նրանք կբացահայտեն իրենց։ Դոնալդ Թրամփը կոչ էր արել Եվրոպային հետ ընդունել և իրենց երկրներում դատապարտել իսլամական պետության ահաբեկիչների շարքերում կռված այժմ կալանավորված 800 անձանց, որոնք Եվրամիության անդամ պետությունների քաղաքացիներ են հանդիսանում, քանի որ հակառակ դեպքում ԱՄՆ-ը ստիպված կլինի նրանց ազատ արձակել, ինչի պատճառով նրանք կարող են հետ սողոսկել Եվրոպա։ Եվրոպացիները պետք է գիտակցեն հայտարարության կարևորությունը, համոզված է նախկին կոնգրեսական Դարել Իսան։ Նախկինում եվրոպացիները մեզնից պահանջում էին վերադարձնել Գուանտանամոյում պահվող իրենց պետությունների քաղաքացի հանդիսացող զենյալներին, սակայն այնուհետև նրանց ազատ էին արձակում, որից հետո այդ նույն մարդիկ կրկին ահաբեկչություն էին կազմակերպում Եվրոպայում։ Սակայն դաշնակիցներին թվացել է, թե նախագահ Թրամփի հայտարարության մեջ արհամարանք կա։ Սա ընդհանուր խնդիր է, և այդ սինյալները կարող են հարցակում կազմակերպել ամերիկացիների դեմ նույն հավանականությամբ, որքան եվրոպացիների։ Եվրոպական առաջնորդներից շատերը, սակայն դեռևս Դոնալդ Թրամփի այս կոչն անպատասխան են թողնում։ Հենրի Ռիջվել, Մյունխեն, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։